Mărgeți și de libane cam nerțe să te sâmbat. Mărgeți să te sâmbate. Așa mai facă de Mortal Kombat. Mai chip de aici, o să închici. Ես այստեմ մի քիչ խաղացել եմ, պետք է բստրը, պետք է արագ մենամարտում հաղթենք։ Այդեք Jake-ին, Tiborg-ին և այս Raiden-ի, այս Raiden-ի։ Դժվարա որոշումը, լավ եկեք այս Raiden-ի դնի։ Այս սրան տանում դնեմ Զադոնյայում, ամենաուժեղում։ Դնում եմ Ջեյդին, ուրուչուչու շոտոտոլը։ Այն դնենք։ Ես ստարշի են գնենք ես ռան։ Ես ռան ուրանում։ Ես ռան չաղան։ Ես ռան։ Ես երկուսը իրար։ Այո։ Չնոսում եք եք կոմ եք շոչի։ Ստող գրեց է ինչ-որ բանը ծիմետ այն մեջը։ Տեսնենք են ստող ինչ կարանք անենք, մեզ պետք է 45 անենք, բալկը Սիրիբրյանն է և պիրսանաժներ։ Ինչ են ասկանը սիրեք սարսալ Հադա ես էտ կան։ Մեկը գերկու կիպանք ուստյու հետիք կրնել ես արվա համար։ Մեկ ես կիպոն մի հատվեր է։ Այս կանը նում են մի կանը տարբերվում են։ Ինչ հիմա պետքը 35 հատեր բաներից։ Դուշանայից, որ կարող անեմ ես սկիտան, չատ լավ հետո կանենք, հետիկ միատ մտնենք վայնի վրակցի ու կրվենք սլոժնը ադիտվա, բասեք ես որ թիմսեր, այս է դիպջանի է, այս ինչ շպոթոր եմ շպոթում, Այս սրանը, հոպ ջոյդը իսպիտանյան չէ, այո, դզեց, լավ, այկեք բիզապասնեցի համար այս սրանքն ենք, որ չի մանանք մեկել հետո, մտնում ենք սլոժ նայաբիտը, ամենա հեշտ սապերնիք նայերիքի, ես հեշտ ու հանգիստ կգրենք, դաժը տրիբորգն է իրանից ուժեղ, տրիբորգը, տրայբորգը չէ իմանում, բայց կարոնվոր է ինքնա ուժեղ։ Ահան, հիմա տեսնենք ինչ ենք անելու։ Այդ մինչը մերոտ է հավակում։
Ja, muss ich schon. Ich habe es hart jetzt, aber nicht in Stopptam halt nur mein Geblut. Aber schon die Geblut. Ich warte noch. Mein Name warte. Stopptam ist so was hier lieb. Hier hat gerade so groß gelegen. Das ist mein Doch ich schon neu gedacht, immer in Hosora. Ich hab Tribor gedacht. Cyrax Sektor, Chai Sektor, Chara. Und Smoke. Smoke nicht ein Robot, nein, ich hab zu haben. Na, welche Kurbank denn ein Kind kostet wie? Das ist nicht. Lukan, Kormank, Quanchelka. Ich hab Quanchini Mama nasiert, Personage neu zu machen, aber auf der Vierte Timitze make Mahanma, Dukara Selidan, Banner Norit. Werde ich den Tanas nice, das ist Schottlava. Drehammer. Immer mein Mensch, dann halt dem. Aber wir haben nicht da die Melone.
wo jeder vor der Tür kam, liegt ja ein Kreis in der Lunge, und dann ist der Fenster. Oh, Lunge, du hast die Chance, Alter. Tím dary serebrianý jed, arca te tímu nerink. Ten veda darna mítlej, nezda je si vyčítá se tí veda darna. Nagradan. Den Chalzor war Hammer Eiskanne, gehandi Bank Ware, paka paka.